Եզրակացի ցանկում հայտնված մարտիկ եւ մարտկային ճակատագրերը յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոքշոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Արևադաշտ գյուղում Ավետիք Սարգսյանը հենց սկզբից էլ ջերմություն չտեսավ։ Գյուղի 30-ամյա պատմության 30 տարվա բնակիչը մինչ օրս սեփական անկյուն չունի։ Խոստացված նորակառույց տան մեջ գտան 4 մերկ պատեր ու անկայուն տանիք։ Տարիներ շարունակ գյուղի մի ծայրից մյուսը տեղափոխվելուց հետո գտան ու 25 տարվա ընթացքում պայմաններ ստեղծեցին գյուղապետարանի շենքում, որտեղ իր ընտանիքը միակը չէր։ Ամեն ինչ ապահով հիմքերի վրա էր կառուցվում։ Եթե նոր ընտիր գյուղապետը հնարավոր բոլոր տարբերակներով չխոչընդոտեր ընտանիքի ամրապնդմանը։ Այսօր երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում ամուսինները փորձում են հիմքեր գցել իրենց միակ ունեցած սեփականության համար։ Չսեփականաշնորված սեփականություն կիսաբաց լուսամուտներից ներս։ Ավետիքը ունեցած ու չունեցած պատերն այսօր փոխարինել է կիսաբաց լուսամուտներով։ Դիմավորենք նա մեզ մոտ է։ Բարի երեկո, համեցեք, նստեք։ Եվ այսպես գյուղն ունի 31 տարվա պատմություն, որոնցից 30-ը դուք այնտեղի բնակիչ եք համարվում։ Ինչպես տեղափոխվեցիք այդ գյուղ։ Ծնվել եմ հոկտեմբերանի շրջանի Նալբանդյան գյուղում։ Չեմ էլ սովորել, 4-րդ դասարանից հողագործությամբ եմ զբաղվել, քանի որ ուժը սախտ էր, շատ լավ աշխատում էի։ Հանրապետության բնակիչներին խրախուսում էին, որպեսզի նրանք տեղափոխվեն բնակության հենց այս գյուղ։ Այո։ Ինչպես ձեզ խրախուսեցին, ինչ խոստումներ էին տալիս։ Ապրում ներողություն, ապրում էի Նալբանդյան գյուղում, առանձին ծնողներիցս տեղափոխվա Բաղրամյանի շրջան Արևադաշտ գյուղը, 84 թվի մայիսի 5-ից ապրել եւ աշխատել եմ այդ գյուղը շենացնելու համար։ Մաքրել ենք քարերը բանից, հողից, հողը մաքուր ենք բայց։ Դուք արդեն ընտանիք ունեիք եւ այս գյուղը կենտրոնացած էր նորաստեղծ ընտանիքների ունենք 3 երեխա ու տեղափոխվանք Արևադաշտ գյուղ։ Առաջնեկս որտեղից էիք լսել ինֆորմացիան, որ Արևադաշտում ընդունում են ձեր նման կարգավիճակ ունեցող ընտանիքների։ Մեր հարևան գյուղն է այդ տարածքը, մեր շրջանի մեջ մեջնա։ Լուրը հասել էր հոկտեմբերանից եւ Թալնից կտրեցին եւ դարձրին Բաղրամյանի շրջան, պիտի Շենանար այդ շրջանը 2000 թվին պիտի բանը գյուղը դառնար 3000 տնտեսություն։ Շատ լավ, երբ դուք գնացիք գյուղ, արդեն քանի տնտեսություն կար գյուղում։ Տասնյակ տնտեսություն էր, բայց գալիս աշխատում էին բան Ժորա Սարգսյանը, դիրեկտորը տվեց 25 քառակուսի մետր տարածք հանրակացարան, որ ապրենք, շինությունն էլ պիտի գնար։ 87 թվից սկսեց շինարարությունը։ Գնում էր շինարարությունը, բան եկավ, հասավ 90 թիվը, այլ շինարարությունը դադարեց, շմշն լուծարվավ, հա, ու բոլոր շենքերը կիսակառուց էին, մի 4-5 հոգու տուն հատկացրին, բանը շինանույթ տվեցին, որ բնակարանները նորոգեն։ Ես մոտեցա, ասին չի ասում, վերջ չտվին պատվալայինը, որ պտի մեզ էլ հասներ, չտվին, բանը, շմշի երեկը լուծարված էր, ես գնացի ինձ բարելավելու համար, քանի որ ունեի երեկ երեխա։ Լավ, պարոն Ավետիք, ինձ կարող եք բացատրել ու ոչ միայն ինձ, թե ինչու գյուղի մեջ հենց այդ տարածքը ձեր աչքին եկավ, ինչու գնացիք հենց այդտեղ մատը, թաթը դրեցիք։ Այդտեղ էր ազատ տարածք։ Ահա։ Էդի ազատ լքված տարածք էր։ Հա։ Ուրիշ։ Բայց գյուղապետարանի հաշվե կշռում է այնտեղ, այս տարածքը գյուղապետարանի հաշվե կշռում է։ Բոլոր շինությունները գյուղապետարանի։ Եվ վարչական տարածք, հարցը հետևյալն է, պարոն Ավետիք, կենտրոնացեք, որ ճիշտ պատասխանեք, որ մենք հետո իմանանք ձեզ ինչպես օգնել։ Դա որպես գյուղապետարան երբևէ ծառայել է այդ շենքը։ Չէ։ Չի եղել։ Որ թվականից սկսած է որպես գյուղապետարան օգտագործվել։ Հիմա էլ դա գյուղապետարան չի կարելի։ Լավ, դուք հիմա ասում եք, որովհետև այնտեղ շաբաթվա ընթացքում մի քանի ժամ են լինում, որոշ օրեր են միայն լինում, դա ձեր պատկերացումներն ու դիտարկումներն են այս հարցի շուրջ, բայց փաստացի շենքը գյուղապետարանինն է եւ այստեղ դատողություններ անել պետք չէ։
այդ փաստացի գյուղապետան կոչվածը երբ է տեղափոխվել այս շենք։ 93 թվին։ Ահա, Տիկին Թարխանյան, խնդրեմ ձեր հարցի պատասխանը։ Ես ինձանից մի տարի հետո է եկել։ Փոքրիկ դաթար, որից հետո երկրի գլխավոր թոքշոուն վերադառնում է սեփական տաղավար, որเปզի պարզի այս մութ պատմության լուսավոր կողմերը։ Եթե իհարկե կկարողանանք դրանք գտնել, հեռու չգնանք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը շարունակում է ընդունել հանգանակություններ աշխարհի յուրաքանչյուր ծայրից։ Եթե դուք էլ ցանկություն ունեք օգնելու այն ընտանիքներին, որոնք դժվար կացության մեջ են եւ այսօր մեր բոլորի օգնության կարիք ունեն, ապա օգտագործեք այն միջոցները, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրաններին։ Այս պահին տաղավար եմ հրավիրում մեր հերոսի կնոջը՝ Տիկին Շուշանին Գալստյան, դիմավորեք։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերին ընդունելու համար եւ այսպես Տիկին Շուշան, դու գալիս եք ձեր ոչ այդքան մութ պատմությունը եւս մեկ անգամ մոխրագույնով ներկելու համար։ Դուք ապրում էիք միևնույն տանը, տեղափոխվել էիք ներկայիս գյուղապետարանի տարածք, բայց որպես ամուսիններ չէիք այլևս։ Այո։ Ինչն էր ձեր բաժանության պատճառը, բայց ինչի էիք շարունակում տանիքը կիսել։ Այո, մեկի շխոչուն դեր եղավ մեր երկուսի մեջ, ասենք չէին կարողանում իրար հասկանալ լեզու ու ոնց որ ասած մի քիչ վիճաբանություն բան եղավ ու ես որոշեցի որ առանձնանա ու երբ որ արդեն դատարանը մեզ բաժանեց ես ասացի որ ավելի լավ է այդ ժամանակ արդեն երեխա շատ վատ էր մանկուց ծիծն է ես ունեցել եմ հաշմանդամ երեխա 23 տարեկանում ինքը մահացավ այսպես մի անգամ ես ասեմ ու ես որոշեցի որ չեմ կարողան ասենք այդ դենց ապրեմ այդ երկու երեխա հետ դատարանին խնդրեցի որ 6 ամիս ինքը ինձ տվեց որպես ասենք Փորձաշրջան։ Փորձաշրջան։ Ու ես որոշեցի ասի ավելի լավ թող ես ոչ մի բան իրանից չեմ ուզում։ Թող ինքը ինձ օգնի, ես էլ իրեն կօգնեմ։ Ասենք կարողանանք իրան։ Ճիշտ է, մեստեղ մի բան, որ պարզ լինի, ասենք բաժանության պատճառը, պարոն Ավետիքը բանակում ծառայության ժամանակ 78 թվականին այնտեղ տրավմա է ստացել, իր ծնոտը կոտրվել է եւ ունեցել հոգեբանական խնդիրներ, որի արդյունքում ինքը շատ բուժվել է, հետագայում դա արդեն ազդել է ձեր համատեղ կյանքի վրա, բաժանության հիմքը այստեղ չթվա այնպես, որ բաժանվել են ինչ որ առանձին բնակարաններ եւ այլ եւ այլ, չկա այդպիսի բան, իրոք եղել է բաժանություն։ Ձեզ համար հիմք է եղել Ավետիքի հոգեբանական վիճակը ցանուր։ Ահա։ Ու ես այսպես ապրեցինք իր էծեւի, ես իրեն օգնելով, ինքը ինձ օգնելով ու որոշեցինք այդտեղ արդեն 28 տարի։ Տիկին Շուշան, մենք Տիկին Թարխանյանն էլ ուշադրություն է այդ հանգամանքին դարձնում, որպեսի կասկած նույնիսկ չլինի։ Դուք բաժանվում եք, բայց շարունակում եք տանիք կիսել։ Բաժանության պատճառը նրա հոգեբանական վիճակն էր։ Նրա ով ձեր կողքը հենց հիմա նստած է։ Եթե դուք տանիք եք կիսում իմաստը կնիքի բացակայության որպես կին ամուսին անձնագրում, որն է եղել։ Եթե դուք շարունակելու եք նույն կենցաղը կիսել, երեխաների խնամքով զբաղվել եւ կենցաղային մնացած բոլոր հոգսերը հոգալ միասին։ Բաժանված բուժվել է այդ ընթացքում, նա եղել է հոգեբուժարանում, բուժվել է։ Բուժվել է ինքը, բուժվել է, իսկ մի տանիքի տակ չէին կարող, որտեղ մարդ ուրիշ ապրելու տեղ չուներ։ Ուրիշ իրանք։ Ու ես իրեն օգնում եմ, ասենք նրա ջան, ոչ թե ասենք էծի, ասենք իրան օգնում եմ, լվալաթա, ինքը ինձ է օգնում, ես իրան եմ օգնում։ Բայց ընդհանուր ես իմ հարսից տղայս հետ եմ ապրում։ Ինչևէ օրս։ Հիմա ինքը ուզում է, որ ինձ է տեղից վտարի, ասում է, տվել եմ քեզ տուն։ Ասում եմ, հա, բայց տունը ո՞րն է, արի գնանք տեսնենք, ի՞նչ տուն ես տունից տվե։ Գնամ, եկան տեսանք։ Իրականում եկեք նայենք այդ տունը, հա, այդ տունը միապ տեսեք, այո, որ այդտեղ բնակելու տեղ չի, որ ես դե գնամ, ասենք այդ երեխաներին առնեմ, այդտեղ դուսա։ Չէ, բայց մեզանից ամեն մեկը ինքն իր տունը պիտի շենացնի, ճիշտ է։ Տունը ով է ուզում ձեզանից։ Գյուղապետ, ուրիշ ոչ մեկ մեզ խանգարող չէլ է, մինա գյուղապետ։ Նայենք հիմա տեսնում եք։ Այսինքն տան կոնկրետ հատվածն է սա ձեր։ Ահա։ Սա ձեր մուտքի դուռը պիտի լինի։ Այո։ Այո։ Այսինքն կա մնում է դուռը լինի։ Փաստացի տեղեկանք կա, որ 50% ով են բնակելի համարվում ըստ փորձագետների, տվել են այդ եզրակացությունը։ Այս ընտանիքը այս շինության համար ունի սեփականության վկայական։ Ոչ։ Այո։ Հա, կա, էդ ինձ տվել են, էդ իսկական ռուս տվել են։
Ասում եք չունեք ոչ մի վկայական։ Ինքը չու, բայց ես ունեմ այդ կիսակառույցը, դա իմ երեխա, իմ երեխա։ Այնինչ մենք հիմա տեսնում ենք, դա իմնա։ Տիկին Շուշանի սեփականությունն է։ Ինձ էլ է հանում, իրանը, բայց այն կնոջ է հարցը, ես ձեզ հարցրեցի, դուք ասում եք գրանցված չի, ոչ մի փաստաթուղթ չունեք։ Չէ, ես ունեմ, ասենք, այդ կիսակառույցը ինձ է։ 2004 թվականին ենք վեկալել այդ շենքը։ Այդ կիսակառույց շենքը 2004 թվականին բաժանի այդ ընտանիքներին 20 հոգու հասա։ Այս դա բադայի ասում ձեզ ներկայացնի։ Կիսակառույց հասավ ու դեպի ասենք ասենք սարքենք այդ բնակիչները կհետան շատ ավելի կնստեն։ Լավ շարունակություն։ Մենք բաժանվել ենք 87 թվին։ Այն ժամանակ երկու տուն, երկու բան էս սեփականաշունը ոչ մեկը չէր գուշակի, որ բան անի։ Ուղղակի հանգամանքների բերումով բաժանվել ենք։ Եկեք հասկանանք մի բան։ Տիկին Շուշան, դուք ունեք ձեր սեփականությունը, քիչ առաջ մենք տեսանք։ Այո, կիսակառույցը։ Կիսակառույցը։ Գյուղապետանի ներկայիս շենքը, երբ մուտք էի գործում, ինչ վիճակում էր։ Ասենք սովորական փոքր սենյակներ էր, որ վեկանացած ասեն դպրոց սարքենք, դա։ Դպրոցը հնարավոր չէ, որ երեխան այդտեղ ընդունեն։ Դուք ձեր միջոցներով վերանորոգել եք։ Մենք նստած ենք այդտեղ։ Դուք ձեր միջոցներով այս տարածքը, որ ներկայիս գյուղապետանն է, վերանորոգել եք։ Այո, շինարական աշխատանքներ տարել եք, շատ լավ։ Եթե մանավանդ ծախսվել են նման տեսակ միջոցներ ձեր ընտանիքի կողմից։ Տիկին Շուշան, ինչի այդ միջոցները չեք ուղղորդել այն սեփականությանը, որի իրավունք ունեք։ Հրաժ ջան, որ եթե ես հնարավորություն եմ, այդի ասենք չեմ էլ մի փոքր սենյակներ եմ, ասենք երկու սարքի, մեկը տղայիս համար, մեկը ինձ համար, փոքր, ասենք ոչ թե հենց ոչ գաճ, ոչ մի բան չկա տեղ։ Տիկին Շուշան, եկեք պատկերացնենք, որ այս քարակուսին, սա ձեր սեփականությունն է։ Սա ձեր փաստացի սեփականությունն է։ Այս քարակուսին գյուղապետանի տարածքն է, որտեղ դուք եկել եք, նստել եք ու ասում եք, ես ուզում եմ 25 տարի այստեղ եմ ապրում, ուզում եմ շարունակեմ ապրել։ Դուք այստեղ ջանք, երանդ, ֆինանսական միջոցներ եք ներդրել, ճիշտ է։ Այնինչ կարելի էր այս ամենն անել ընդամենը այս քարակուսու համար։ Պարոն Մուրադյանը, տեղ գյուղապետարան չի եղել, նոր է եղել։ Էական չէ գյուղապետարանը։ Եթե ես հնարավորություն ունենա, ես էլի կսովորեմ։ Գյուղապետարանը պարտավոր էր մեզ բնակարան հատկացնել։ Մենք խապված ընտանիքներ ենք Արևադաշտում, բոլորս։ 2000 թվին պետք է լիներ 3000 տնտեսություն։ Մենք պետք է բալանի ստանայինք, որովհետև լումա ենք դրել գյուղի մեջ ու 30 տարի ապրում եմ, իր աղջկան բնակարան ունի, այդ 90 մետրից լափում են ու լափում են։ Ուզում եմ ճշգրտող հարց տամ, մինչև այդ տարածք տեղափոխվելը որտեղ էիք ապրում։ Դա Վայոնի չաստան է։ Հանրակացարան, բանը 25 քառակուսի մետր, որը բանը այդ շենքում ապրում էին 4 ընտանիք, հիմա այդ 83, 84 թվի ընդեղի ապրողները բոլորն էլ բարելավում ստացել են, գնացել են։ Այդտեղ ես դառնալով հարցին, երբ դուք տեղափոխվում եք, ով ձեզ ասեց, որ պիտի տեղափոխվեք այդտեղ։ Եկա ասեցի, բա որն այն տունը, մի հատ ֆունդամենտ ցույց տվեցին, բայց դա այդ համարը չէր, ասի դա այն տունը չի։ Ու ես դիմեցի ոստիկանություն, նրանք եկան ասին, որ սա է քո տունը, իրենք սխալվել են, դա ուրիշի տունն է լինում։ Ու այդ կիսակառույց շենքը ինձ սեփականություն տվին ընձ իրանք։ Բայց այդ ժամանակ արդեն ձեր ծախսերը արել էիք այն հատվածում, որը ձեր չէր պատկանում, մինչդեռ դուք պիտի ծախսերը կատարեիք վերանորոգման մեկ այլ հատվածում։ Հա, դե ասենք, դա իրանք ասին, էսի կիսակառույցը, բայց նույնիսկ պիտի մենք շարունակենք, էսպես չենք թողնելու։ Նայեք, լավ, հարցի մի ուրիշ կողմից մոտենանք։ Այսօր գյուղապետանի շենք կոչվածը բաժանված է 3 հատվածների։ Մեկը ձերն է, որտեղ դուք փաստացի բնակվում եք։ 4 հատված։ 4։ Այո։ 4։ Հիմա ես կթվարկեմ 4-րդին, որին կբաց թողեմ, դուք ինքներդ կասեք։ Մեկը դուք եք, մյուսը Տիկին Ֆենյան է, եւ երրորդը գյուղապետանի սենյակներն են։ Չորրորդն էլ Գալստյան Շուշիկն է։ Դուք դες առանձին եք դիտարկում։ Բաժանված են հարցի հետ առանձին է մնում ինքը։ Շատ լավ, ձեր ընտանիքը ունի 2 մաս։ Այո։ Էսպես դիտարկենք։ Հիմա ինչպես է ստացվում, որ այս 4 մասից ընդամենը որոշ մասն է, որ պիտի լքի գյուղապետանի տարածքը։ Դե մենք չենք ընտրել գյուղապետին, ինքնել սպառնացել է, դատի է տվել ինձ, վերջը սպառնացել է եւ դատի է տվել, որ դուք չեք ընտրել իրեն։ Ինձ
ես այդտեղ գրանցված եմ վաղուց, ուտեղ ապրում են 25 տարի։ Մենք խանգարող չենք։ Անցյալ տարի, բանը, ինչ եք ընտրել, դրա համար է դա դիտում։ Այո, 2011 թվականին որ կուսակցությունից այդ գյուղապետը։ Ինչպես պարոն Սաֆարյանը շատ ճիշտ նշեց, տեղից սկսեիք, այնտեղից սկսեիք ձեր խոսքը։ Հա։ Ներողություն, ինքը եղել է կոմունիստ, դարավ ՀՀՇ-ը, հիմա էլ հանրապետական երկրապահ։ Ասեմ որ բանը 93 թվին ինքը որպես հայրենիքի դավաճան դատապարտվել է, զենք է վաճառել բանը քրտերին այդ պատերազմի ժամանակ, ինքը որ ձեր գործից մի հատ ինչի համար է ձեզ դատի տվել եւ հայցի 2011 թվականից երբ ընտրվավ յուղապետ, ինչեւ այդ ինձ ասում էր ձայն կտաս ինձ, ասի չէ 2011 թվին ձևակերպեց որ հայերել եմ 20 րոպե, ով ա եկե ժամը պահել, որ դատում էին ամնիս տեղավ պրծա այդ բանից։ 2012 թվին նորից ավելացրեց ու պտի կալանեին երկու ամսով նախնական կալանք, դատապարտեին 4-8 տարի տենց հայոյանքի համար, հայոյանքի և դանակ էին ավելացրել, դանակով։ Իգին Թարխանյան, այստեղ ավելի կոնկրետ պետք է ասել, 20 րոպե անընդհատ, անընդմեջ հայոյակի համար։ Նույն բովանդակությամբ, նույն վկաններով։ Մենք հնարավորություն ունենք իր աղջիկը վկաններ հրաժարական։ Իհարկե ունենք, բայց մինչև գյուղապետին լսելը եւ նրա պարզաբանումներին տեղյակ լինելը, եկեք նայենք էկրանին, մենք զրուցեցինք այս շինության եւս մեկ բնակչի հետ, Տիկին Ֆենիկի հարսի հետ, ով մեր նկարման ժամանակ տանն էր։ Նայեք ինչ է նա ասում։ Եթե աշխատում են ուր են։ Ու ես 15 տարի ես ձևի եմ, 10-ին բացում են, լավագույն դեպքում 14-ին փակում են ժամը։ Սենց էլ ապրում են։ Ես մի բան ասեմ իմանալ, այս շենքը նաև գյուղապետարան է, իսկ գյուղապետը լինում այստեղ, ես ուզում եմ գյուղապետի զրույցում, դուք երբևէ տեսնում եք գյուղապետին։ Հա, նոր ստեղ եմ։ Նոր եք։ Նոր մի քիչ ռոպե չի կարող լինել, որովհետև ես կես ժամը հաստատ այս տարածքն եմ, ոչ մեկ չկար։ Չնոր մի քիչ առաջ չտեմ, երևի մեկ կես ժամ էլի, ես գնացել եմ դպրոց, իրանք էլ կանգնած են։ Կանգնած թե նստած, ընդհանրապես գյուղապետանը պետք է գործի, դրա համար եմ հարցնում։ Ինքը եկե, ես այդ վաղտը իրան տեսած, գնում եի դպրոց, ինքը եկավ իրավ, ոչ չեմ տեսել իրան։ Հասկացա, իսկ գյուղապետարանը մնացած բաժիններ ոչ մեկ չի աշխատում։ Բայց աշխատանքային ժամա չէ, եթե չեմ սխալվում, դրա համար ուղղակի դուք նույնպես բնակվում եք այս շենքում, դրա համար եմ հարցնում։ Դե իրան բախտը գիտելի մենք, չգիտեմ։ Իսկ դուք երբ որ ուզում եք գյուղապետի մոտ ինչ որ մի հարցով գնում եք, դուք ընդհանրապես որտեղ եք հանդիպում գյուղապետարանում։ Տեսուս։ Հասկանալի է, լավ։ Իսկ եթե սա գյուղապետարանի շենքն է, դուք ո՞նց եք նայում այստեղ ապրում։ Դե գյուղապետը ինքն չունենք դեր մնալու, ես մի սենյակը հատկացրել եմ, ներս եկեք։ Այսինքն գյուղապետն է սա ձեզ հատկացրել։ Հա, գյուղապետը սա ձեզ հատկացրել, մենք դեռ չունենք գնալու, տուն չունենք, ես մի սենյակը հատկացրել եմ, ներս եկեք։ Հասկանալի է, իսկ դուք ո՞նց եք այստեղ ապրում։ Երկրաշարժը բողոքվել է, մենք ստեղ ենք։ Գյուղապետը, որ ձեզ այստեղ հատկացրել է, այսինքն թույլ է տվել, որ այստեղ ապրեք, ինչ որ թղթի համաձայնատվել, թե ուղղակի բանավոր պայմանավորվածություն է։ Չէ, թղթի համաձայն չտվել։ Ուղղակի բանավոր պայմանավորվածություն։ Հա, ինքը կեսուրիս է, ասել եմ, ինձ եկեն համաձայնեն։ Կեսուրս իրան դիմեց, ասեց ինձ տնով Ադաովի, դե ինքն էլ այստեղ է տվել, որ ժամանակում ու մնա, չգիտեմ։ Շատ լավ, իսկ ձեր կեսուրը այստեղ ինչքան ապրում մոտավոր։ 20 տարի։ Երբևիցե խնդիր որևիցե գյուղապետի չի առաջացել, որ դուրս եկեք գյուղապետարանից։ Չէ, չէ, չէ։ Ինչպես եք բացատրում ստեղծված իրավիճակը, որ ձեզ ասում են դռնից այն կողմ, իսկ հարևաններին ասում են համեցեք։ Դե իրանք հարմարվող են, այտենց
ընտրել են իրանք։ Հիմա կարող եք ասել գյուղապետարանի հետ ընդհանուր համաձայնության եզրեր ունենալը որն է, որովհետեւ դուք ասում եք իրենք հարմարվող են։ Տիկին Ֆենյայի ընտանիքը ի՞նչ է նշանակում հարմարվող է։ Ինչին է հարմարվում։ Ես ընտանիքը մի 20 օր է եկել, մենակ Տիկին Ֆենյանը այդտեղ ապրել 5 տարի, ես ապրել եմ 25 տարի, ու ոչ մեկ ինձ բան չի ասել։ Այդ ո՞նց է եղա, որ դուք ավելի հին բնակիչ եք, ձեզ չեն ասում։ Որովհետև ռեժիմին դեմ ա գնացել պարոն Ավետիկը, էտա։ Հրաժան, ջրի համար, ես մելաճուր եմ ուզում։ Իմ տեսակը քիչ է Հայաստանում, ռիալ մարդ եմ, մածունը սիպտակասև չի ու թալանին դեմ եմ։ Կարելի է իմանալ, քանի բնակիչ ունի գյուղը այսօրվա դրությամբ։ 70 20 րոպե անընդ մեջ այոյանքներ, որի համար պատիշ 2 ամիս կալանք, ընդամենը մի քանի րոպեից երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում մենքնանում ենք մեդալի հակառակ կողմի, արևադաշտի գյուղապետը պատասխանում է մեր հարցերին, հեռու չգնաք։ Չսեփականա շնորհված սեփականություն, երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում շնորհակալություն, եթե մեզ հետ եք կամ բարև ձեզ, եթե նոր եք միացել մեզ։ Արևադաշտ գյուղում Ավետիք Սարգսյանը հենց սկզբից էլ ջերմություն չտեսավ։ Գյուղի 30-ամյա պատմության 30 տարվա բնակիչը մինչ օրս սեփական անկյուն չունի։ Խոստացված նորակառույց տան մեջ գտան 4 մերկ պատեր ու անկայուն տանիք։ Տարիներ շարունակ գյուղի մի ծայրից մյուսը տեղափոխվելուց հետո գտան ու 25 տարվա ընթացքում պայմաններ ստեղծեցին գյուղապետարանի շենքում, որտեղ իր ընտանիքը միակը չէր։ Ամեն ինչ ապահով հիմքերի վրա էր կառուցվում։ Եթե նոր ընտիր գյուղապետը հնարավոր բոլոր տարբերակներով չխոչընդոտեր ընտանիքի ամրապնդմանը։ Այսօր երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում ամուսինները փորձում են հիմքեր գցել իրենց միակ ունեցած սեփականության համար։ Չսեփականաշնորված սեփականություն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես վերադառնալով առաջարկում եմ հենց հիմա լսել այն գյուղապետին, որը խոսք էր տվել գալ այստեղ, բայց այսօր առավոտյան հանձնարարական էր ստացել մարզպետարանից և ցավոք գնացել է գյուղի ջրի հարցերը լուծելու։ Մենք լսում ենք մեր նախնական ձայնագրությունից Հովսեփ Օհանյանի Արևադաշտի գյուղապետի հետ հարցազրույցը, նայեք էկրանին։ Ես ուրեմն այս Ղարաբաղի քրիմին մասնակցել եմ Ջորվանից ինչո՞ւ դեռ։ Ինձ ոչ չքանշան։ Ես ոչ գոնե ջուր ոչելում, ես խայդարացել եմ այս աշխարհի առաջ։ Իրանց գործը շենքից վտարման հարցը, շենքը գրասենյակի շենքա, ունի իր վկայականը։ Շենքը այսօր մարզպետարանի կառույցն է։ Մարզպետարանը իր բաներով սախ ինքնա դրել գործ դատարան, իրան էլ ուզում է շենքից վտարի, որովհետև իրակառուցն է, որովհետև ինքը խանգարում է, ասեն 3 անգամ դատապարտվել է, իսկ այս կարճ ժամանակում նույնիսկ ինքը հողի վարձեր չի ուտել, մարզպետարան դի խեղդում է, ես այդ հողի վարձերի համար նույնիսկ դատարան չեմ տվել, որ չաթեն այդ տվիր դատարան դրամարա էլ է դեմը, ոչ մի մարզպետարան իրա որևէ բողոքի, գալի մտնում է շենքը իրան, ոչ մի նախարարություն է տիմի նախարարություն, ոչ մեկ բոլոր է, ճանաչում են իրան, ուղղակի ոչ էլ լսում են, ոչ էլ բանիտ են, ով գալիս է գրացում է, վիրավորված հետ է գնում, եթե կասես թե իսկս քիչ, քանի ես ու մամասպետարան, ոչ մեկ չի գալը իմ գրացում են, պատետար, ով է գեմ, վիրավորել է, այն ես կոմերը գալող չկա, ապսալությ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 ու հայանքների համար, կրիվ հարմարալների համար, իրա հետ պայքարող իրան նման կային ես գյուղումի կանի, այդպես մերան գնացին ամեկը մի ձևի, ես հիա մնացին, սրան էլ ես պտի մերցնեի, ես էլ չեմ մերցնում, այմ ասացին, թող ապրի մոտ գործունունա չիրնում, որի վրա չկային այլ, դա իրա տղուն եմ սպանելում։ Կայրստեղ արջակա դեմքը տեն այն մի հատ, դեմքը ծուստայիր ես ամբողջ հանրությանը, որ տեն այդ ու իչ մախես։ Ես գյուղապետարանի ներեգություն, ուզում եմ հասկանամ, դուք գյուղի ահու սարսափն եք փաստորեն, հա՞։ Ա բոբոյա դարձրել ինձ։ Այո, ինչ ասես, ինչ ասես, հնարամասը մա։
Ես գյուղապետարանի աշխատանքը չեմ խանգարում, ընդհակառակ օգնում եմ, բայց խանգարում եմ իրանց թալանին։ Ուրեմն կոռուպցիան գյուղի ծլնում, մտնում է Բաղրամյանի ոստիկանություն, գնում է մարզպետարան, դրա համար ինձ հալածում են, կոռուպցիան վխտում է ու բռնել է Երևանի ճամփեն։ Բա դուք ո՞նց եք կարողացել այդ 70 ընտանիքին այսպես բռի մեջ պահել, ընդամենը մի բանով, հայերյանքներ։ Այո, ինքը ստիպում է, որ հարևանը հարևանին բարև չտա, մերոնք ձերոնք է խաղում դա։ Եթե հարևան հարևանին խոսան, ու դրի չթողա, հրաժան, չի թողնում։ Լավ, ինչ կասեք գյուղապետի անչափաստ տղայի հասցեին հնչած սպառնալիքների վերաբերյալ։ Զպարտանքա, զպարտանքա սա։ Օհանյանն ասում է, որ ձեր նման մի քանիսն են եղել գյուղում, որոնցից ողջերի շարքին միայն դուք եք պատկանում, ձեզ էլ նա կմերցնի։ Դե նա ամեն ինչ են ընդունակ կնի։ Ժուլիկա կանի։ Ես չեմ կարողանում, հրաժան, մտնեմ գրանցի, նա կասենք։ Գյուղապետը նախ թող խելքը գլուխը հավաքի, այդ գյուղապետի խոսք չէր։ Պաշտոնատար տեղական մահվան սպառնալի կանչում գյուղապետի կողմից մի քանիսին վերացրել եմ ու այս մեկին էլ պատրաստվում եմ վերացնել սա հանցագործության խոստովանություն սպառնալիքը մահվան այս մարդու մի քանիսին ամեն ինչը սպառնում է ինքն այն սպառնում է ոչ թե ես եմ իրան սպառնում դա կարող գյուղապետի որդին դիրավորել դարձրել ասել է 5-10 ունեք ես գալիս եմ հոգնած դաշտից հրաժան ես 4-10 ես առաջ եմ գցած գալիս եմ 5-ը դել իրանցնա հետևից ես չգիտեմ իմ հետևին ինչ երեխա չեմ անվ այ բանը թորնա ասենք ես գյուղապետի թորնա ու յա տղան խոտա կրում մեքենայով ու մեկ բերանը բաստի ծաղով արհամարական ընձի, վայ ազի ջան, ես 10 հատ կով ես քշում, իբր թե 10-րդն ես եմ, էլի, ասի դու չես ամաչում, ասի աննով է, դու դա, վիրավորեցի, եկել եմ իրան ասում եմ, ասմա լավ արե ասելա, իրա կինը դաժը մի չև անգամ, ասմա լավ արե քեզի ասելա, էտի քեզի քիչա, ենքան պանուն են քեզի ասելու, Ինչի հարցրեցիք գուցե գյուղապետի ընտանիքում ընդունված էր։ Ու եթե ինչ ասեմ հրաժան, եկել եմ ասած, ամոթը իրա որ ինքը էց իրա։ Հարևաններ են գելե, մինչև գյուղապետը։ Ես վենա հետ, այո, մենք լավ հարևաններ ենք։ Ինչ որ դապել այ մոգալմաս տղան այրան ձիու կաշկով ջուր հասցրե։ Եկեք եւս մեկ անգամ փորձենք լսել գյուղապետին եւ հասկանանք արդյոք նա որևէ կեր պահմաչում է այս ամենից։ Նայում եք էկրանին։ Եկեք կարը ստեղ ինքը։ Գյուղը ծերտել 87-ից 85-ից եկել է։ Երեք դիրեկտորի դարձու փշուր նույն պատերազմները նույն բանը։ Այդի թե եկել են գյուղատոտը նույն պատմությունները ինքը ստից կսում է բանից։ Հիմա որևէ շատ եթելի ու մոր բարաման ոստիկան չին 51 աշխատող ունի։ 51 աշխատողի ամենա ակտիվը 52-րդն է, ծայա։ Մեհավոր աններ, ուզան, ոչ թե դա անգամ է, որ այդքան գնում է մտքի համար խտրում են, ինգանք, ինգո կոմարի խտրում, մեկի սրտեմ խտրում են, մեր գորում հասնում եմ սե։ Սամբուխ գյուղը այսօր գյուղը դու աբսոլյուտն ոչ մի գետ չունի, եկի սախ ծանիցա։ Ուրեմն իրա ճաթի քալերը, ու տանացին քնի, ովից բարևատալիս գործը ցանում ես։ Ու 91 թվին Ուրես արքել եմ արկած պատկելով քին առանձին աստանում ինք առանձին կրացներ առանձին հողամասեր առանձին ծողեր ուտես շատ ճարտուկա շատ երկար տարիներ աշխատելա ոստիկանների հետ ու ոչ մի կագեբե ռուսյան մի ա ցաղի վրա գորի վրա ծուլա դաբրա գրելա գրել այ հացրել ես ասել եմ մեր մասնետին հացրել Եր վաճապետի ու չգիտեմ հարաբերության դատախազությունը։ Ինքը ոչ անտեղ է դա տեղնա։ Ու հազարտեղը դրականը դրանամագնի։ Փաստաբանին փողը տալու՞մ է։ Իշուպես դանա։ Փողը իր տղան իր կողքի դապրում է։ Ինչ տղուն սپانը էջ մեծի տղան էլ իմանալով առանձին են ապրում։ Աբսոլյուտ։ Ես չեմ ամաչի կասեմ ամոթ։ Ու նա ասում է ծիրուննա։ Ասում է պուբլիկնի միլպետի իմալականների բոլորի ներգաղթյա ասում է ծիրուն։ Արասեմ ոչ կնի դեմ։ Իրա այդ համատեղ ապրում են, երեխեք են բանավել, եվալ են ամենավերջում ասում են ինչին են, այդ պասկանի ուզենք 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 ուզենք
Շատ ցնցող է։ Հրաշ ջան, եթե հարևանը հարևան հետ իրավունք չունի խոսել։ Պարոն Մուրադյան, շատ կուզենայի իհարկե դահլիճում լիներ, որովհետև իսկապես մտահոգի չեն ոչ միայն մտքերը, որ արտահայտում է, ես կարծում եմ այդ գյուղից պիտի իրան մեկուսացնել։ Դեպի գյուղի բնակիչներին, դեպի ճաղավանդակների ցայն կողմ։ Ընտանիքից է։ Եվ ճիշտն ասած, ինչպեսին է լինի այս ընտանիքը, լինի համերաշ, չլինի համերաշ, խոսի որևէ մեկի հետ, չշփվի, շփվի, ուղղակի նման անդաստիրակ վարքագից բողոք գրելին գրելուն անվանել կլյաուզա կամ չգիտեմ, այսինքն եթե մարդը խնդիր ունի, դուք հասկանում եք ինչ ասում, եթե մարդը խնդիր ունի եւ որևէ պետական մարմնի գրում է, դա իր համար կլյաուզա է, այսինքն չի կարելի այդ գյուղում որևէ բանից դժգոհել, որևէ խնդրի մասին խոսել, եւ ես կուզենայի մի հարց տալ, ուզում եմ հասկանալ ինքը նաեւ ստախոս է թե ստախոս չէ, որովհետեւ խոսում է, որ տեսեք, եթե անգամ չգիտի, որ ասենք իրականում ձեր շենքը մարզպետարանի հաշվեկշռում է, ինչի մասին նա խոսեց առաջին հատվածում, թե դա գյուղապետարանի հաշվեկշռում է, այսինքն ձեր հետ կապված պատմությունները, որ սա գյուղապետարանի հաշվեկշռում է, տեսեք, նաև ստախոս է, այսինքն եթե անգամ չգիտի, դա ստախոսի վատ է, որ չգիտի, ես մարդը չի հասկանում ճիշտ ինչ անշունակում, ինքը չի հասկանում, մենք շատ լավ հարևաններ ենք, երբ որ տեսա մի մոդել ֆինայն այդպես քեզի մանկապարտեզ կվտարեմ, եթե դու նրա հետ խոսաս, եթե 10-րդ մարտին չես ապովե բնակարանով, ինչու ես 73-րդին բերել։ Իրասանիկին, բերեք խանութում ատեղավորեք։ Եկեք մի բան հասկանանք, եթե պիտի դատարկել գյուղապետարանի փաստացի տարածքը, հա, որտեղ դռներն ես միայն կոտրում եւ այն կողմից նույնիսկ որևէ ազդանշան մարդկության չկա, հասկանանք նախ ինչի է պետք դատարկել ես գյուղապետարանի տարածքը, երկրորդ հերթին ինչի է պետք բաժանում անել, մեկին ուղարկում ենք, այո, գրողի ծոցը, մյուսին դեռևս թողում ենք արկա գրողի ծոցը։ Այստեղ ամենացավալին գիտեք, որ գյուղացին մեր կարող է այսպիսի մարդ ընտրել գյուղապետ, ես այդ բանը տեսա, այս անդունդը, որ գոյանում է, որի տեղան կարող է գյուղի բնակչին համարել նախրի հերթական կովը։ Ես կոչ եմ անում իրավապահ մարմիններին, որ այս հաղորդումը, այս հայտարարությունը պաշտոնատար անձի կողմից գրանցվի եւ դիտվի որպես հանցագործություն, որտեւ նա մահվան սպառնալիք տեղաց այս մարդու, եւ ասեց, որ երկուսին էլ վերացրել է, ես որքանով որ ճիշտ հասկացա, իսկ ինչ վերաբերում է հարցի իրավական լուծմանը, այդտեղ թղթերից նախ երևում է, որ գյուղապետարանի հաշվեկշռում է այս շենքը, շինությունը, նախ ինչի համար է ազատում, ինչի համար է վտարում, այդտեղ չկա, եւ երկրորդ ամենա իրավական, գիտեք ճիշտ ձևը, որ դուք կանգնել եք պետք է կադաստրային արժեքով պետք է այն առնել, եթե ու ձերքը դրել եք մեկի վրա, չեք ուզում սարքեք, երկրորդն եք ուզում ձերք բերել, իրավական ձև կա, կադաստրային արժեքը հարցում արեք, մուծեք, ձերք բերեք, եթե վերջի վարյան դատարանով, բայց կադաստրային արժեքը, եթե գյուղապետը դա չի նվիրում, չի տալի, իր հաշվեկշռումը զորով մենք ասենք, որ տվեք, չի լինում, չէ՞։ Ընդամենը եւս մեկ փոքրիկ դատար, որից հետո կիսաբաց լուսամուտները փորձում է պարզել, թե արևադաշտում ով ինչի վրա է նստած եւ ինչի համար։ Փոքրիկ դատարից հետո ամենասկանդալային բացահայտումներն են։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, չսեփականաշնորված սեփականություն, երկրի գլխավոր թոքշոուի սեփական տարածքում, մենք վերադառնում ենք։ Արևադաշտ գյուղում Ավետիք Սարգսյանը հենց սկզբից էլ ջերմություն չտեսավ։ Գյուղի 30-ամյա պատմության 30 տարվա բնակիչը մինչ օրս սեփական անկյուն չունի։ Խոստացված նորակառույց տան մեջ գտան 4 մերկ պատեր ու անկայուն տանիք։ Տարիներ շարունակ գյուղի մի ծայրից մյուսը տեղափոխվելուց հետո գտան ու 25 տարվա ընթացքում պայմաններ ստեղծեցին գյուղապետարանի շենքում, որտեղ իր ընտանիքը միակը չէր։ Ամեն ինչ ապահով հիմքերի վրա էր կառուցվում։ Եթե նոր ընտիր գյուղապետը հնարավոր բոլոր տարբերակներով չխոչընդոտ էր ընտանիքի ամրապնդմանը։ Այսօր երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում ամուսինները փորձում են հիմքեր գցել իրենց միակ ունեցած սեփականության համար։ Չսեփականաշնորված սեփականություն կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես, ինչպիսի քայլեր ենք ձեռնարկում եւ ինչպես ենք հասկանում այս ամենից դուրս գալու տարբերակը, պարոն Մարոզյան, Տիկին Թարխանյան։
Ուրեմն այստեղ հերթականությամբ ամեն ինչ բացատրեմ ձեզ, որ պարզ լինի։ Ուրեմն ձեզ պատասխանը որ տվել եմ, որ պետք է գնեք դա աճուրդի միջոցով։ Դա էլ հետևյալ կեր, պետք է աճուրդ լինի, որ դուք պետք է գնեք դա կադաստրային արժեքով, պարոն Մարոզյան, ինչպես նշեցիք, շատ հնարավոր է, որ նորից գյուղապետը գնի դա կոպեկներով։ Դա ձեզ ձեռք չի տալի։ Հիմա ձեր գործը դատարանում է, այսինքն դիմել է գյուղապետը ձեզ վթարելու հայցադիմումով, մտել է դատարան, ճիշտ է, դեռ որոշումը չի կայացվել։ Դուք 10 տարի փաստացի տիրապետում եք արդեն, 20-ի տարի կա, 10 տարի փաստացի տիրապետումից հետո վթարելու իրավունքներ չկան։ Դուք այդտեղ վճարումներ անում եք։ Ձեր անունը կոմունալ վճարում։ Մինակ լուսնա, ուրիշ բան, գազ, բան, ոչ մի բան չունեմ ես։ Մինակ լուսի վարս եմ ուծում։ Հողի վճար ինչ որ բան ունեք, փաստացի որ դուք տա։ Ջուր չկա, ջուրեր չկա, հրաժ ջան, ջուր չունենք։ Ես ջրի համար մտել եմ, խոսացել եմ, ջրի համար տան նստածին ես մարդուն։ Ինչ ես դու բարձրացանում, որ ջուր ես ուզում դու խմելա ջուր։ Եթե բոլորը չեն ուզում, դու էլ մի ուզա։ Եվ այսպես ներեգություն եմ խնդրում, հենց հիմա մենք ուղիղ կապ ենք փորձել հեռախոսի միջոցով հաստատել պարոն Օհանյանի հետ, ձեր հետաքրքրող հարցերը ուղղելու համար։ Բարև ձեզ, պարոն Օհանյան, ձեզ հետ զրուցում է Հրաչ Մուրադյանը, Կիսաբաց լուսամուտների տաղավարից։ Դուք այս պահին եթերում եք։ Ծանոթ է ձեզ Ավետիք Սարգսյանը։ Շատ լավ։ Ինչու այժմ 25 տարի ապրելուց հետո նա պիտի լքի այժմ գյուղապետանի տարածքը։ Գիտեք, ինքը ծախսելա եւ ինքը այսօր ոնց է հումանիտար օգնության ապրում է գրասենյակի շենքում եւ որովհետեւ ապրում է գրասենյակի շենքում, ինքը որևէ պայմանագիր չունի, որևէ անդորագիր չունի, որևէ բան չունի, ինքը դանա պետական։ Պարոն Օհանյան, ներողություն, որ ժամից որ ժամն է գործում գյուղապետանը։ Այսինքն ոնց որ բոլոր գյուղապետարանների ժամերնա ինձ էլ ներան։ Բա ինչի՞ մեր նկահանումների ժամանակ դուք տեղում չեիք։ Որովհետև մեր մոտ է հաշիկների հետ կապված կրճատումներ, ծերինի մի ժամը գումարած, ես մի ժամ ուշացած մարդկանում հաշիկները կրճատվել են 50%-ով, հաշ աշխատողից միայն մնում է 5-ը։ Հիմա բոլորը վրտովված ու տոմար ռուն ունեն բնագիշեր, որոնք կարում են աշխատանքին, մենք հայտնենք։ Ներողություն, պարոն Օհանյան, երբ դու գնում եք մարզպետարան, գյուղապետանի բոլոր աշխատակիցները գալիս են ձեզ հետ։ Բոլորի վրդովնուց նա, բոլորն էլ հարվածած են, դրա համար բոլորը անանգստացած, որ դու մեքենայով գնացին մեր հարկը բանանելու մեզ երկու։ Այսինքն երբ դուք տարածքում չեք, ուղղակի օրեն որևէ մեկը չի մնում գյուղապետանում։ Ինքն է չի կամ թավս ինքը չի կամ։ Էի երբ եկան դուրը ծեծեցինք, ոչ մեկ չասեց ներս մտեք։ Հաստատանք, մենք որ դրսում եք եղել, հետո աշխատողները ինձ դու գյուղի մեջ եք եղել, ինձ դու անցել եք, աշխատողները պատանի ձեզ են։ Ես ներողություն խոսքն ուզում եմ փոխանցել մեզ մոտ ներկա մասնագետերին, ովքեր ձեզ հարցեր ունեն, իսկ ավելի կոնկրետ հղումներ ձեր քիչ առաջ արված խոսքերին, որոնք մենք լսում էինք ձայնագրված տարբերակով, պարոն Մարոզյան։ Դուք նոր հայտարարում էիք, որ երկուսին վերացրել եք այդ գյուղում եւ մեկին էլ պատրաստվում եք վերացնել, ինչ եղանակով եք վերացրել եւ ինչպես եք այս մեկին փորձում վերացնել։ Ես դա չեմ կարողանում հասկանալ։ Վերացնելու մասին ասացեք։ Ասացեք, գյուղում նման ված մարդիկ շատ կան, որոնց բոլորին վերացրել եք, եւ այս մեկն ա մնացել, ես սրանել պատրաստվում եք վերացնել։ Եվ երկրորդ հարցը, 25 տարի ապրողին դուք հիմա վտարում եք դատարանով եւ նոր մարդիկ եք։ Նոր մարդիկ եք։ Այո, ես դերակին եմ, որոնք այցեք ներկայացրել։ Հիմա ինքը հիմա մարտիկարանի կառույցա այս բանը, այս բոլորը մի խառնուեք, մի խառնուեք հարցին պատասխանեք։ Մեկին վտարում եք, մյուսին ընդունում եք, հիմնական պատճառը, դրդապատճառը ո՞րն է դրա։ Որ եթե ասենք ձեզ պետք չի, մեկին ընդունում եք, մյուսին 25 տարի չէ, որ այս մարդը 25 տարի տեղ ներդրումներ է կատարել, ծախսեր է կատարել։ Պարոն Մարոզյան, եկեք կոնկրետ հասկանանք, ինչի օրինակ չեք ներողություն, ինչի ծեսել եք դիջագը ու այսօր վերջինս դուք իա հետագա աչալ պատմությունը ուրեմն չեք իմանում, ինքը հետո ապրել է վարթողական բանով ու հետո չեմ մնում ու խանգարում է տարի մեկ անգամ դատարանը հայտնվում աշխատակիցների։ Դուք դրան անում եք դատարան տալու։ Ինչու՞ ասել ա խոսքը։ Պարոն Օհանյան, դատարան Օհանյան, ձեզ հետ զրուցում է Սյոպա Սաֆարյանը։
Պարոն Գյուղապետ, ես ուզում եմ հղում կատարել ձեր խոսքին, որ ասում եք հումանիտար սկզբունքներով են ապրել Գյուղապետարանի շենքում։ Ինչու ավարտվեց ձեր հումանիզմը։ Բայց չէ՞ որ Գյուղապետարանը ավելի նոր բնակիչ է այդ տարածքում, քան այս ընտանիքը։ Չէ, դիցի բանչկա։ Դուք ավելի ուշ եք տեղափոխվել այդ շենք որպես գյուղապետարան։ Մեկ տարի անց։ Եվ կարծեք թե դեռ չեք տեղափոխվել դուք ուղղակի։ Լավ, պարոն Ահանյան, եւ վերջին հարցը, ինչու եք Սարգսյաններին վտարում գյուղապետանի ներկայիս տարածքից, տիկին Ֆենյային ու նրա հարսին տղայի հետ, երեխաների հետ թողում եք տարածքում։ Պարոն Օհանյան, մենք շատ ուրախ կլինեինք, որ դուք ձեր ջրերի հարցերը կարողանայիք նախորդ կատարել, կարգավորելով դրանք, եւ այսօր տաղավարում լինեիք, որպեսզի մենք տպավորություն չստեղծենք, թե ձեզ ուրիշ մոլորակ ենք զանգահարել։ Հայաստանյան կապերը, գիտեք, փայլում են ինչպես մնացած բոլոր ոլորտները։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար, ցտեսություն։ Նարե, մենք տարբեր կուսակցություններում շատ-շատ ընկերներ ունենք, ոմանցով հպարտենք, ոմանցով ոչ, սակայն նման նշանակություն չունի, ինչ ծագում կամ պաշտոն ունեցող մարդ, եթե լիներ իմ կուսակցությունից, նա այլևս չէր լինի այդ կուսակցությունից, որովհետև սա ցանկացած կազմակերպության համար իսկապես վիրավորանք է, ոչ միայն նրա տեքստերը, այլ նաև այն, որ նա չի տիրապետում նյութին ընդհանրապես և խոսում է ամենացածր ծագում ունեցող և դաստիարակություն չունեցող մարդու նման։ Բայց դա չի երևի խնդիրը, թող իրենք կուսակցական հարցերով կամ մարզպետարանն է, ով այդտեղ ինքնակառավարման մարմիններն են, թող ուշադրություն դարձնեն եւ թող գյուղը պայքարի իր իշխանությունների համար։ Ես հիշեցի մի դեպք, թե ինչպես էին ծանր, մութ ու ցուրտ տարիներին շատ մարդիկ իրենց բնակարանները վաճառելով եւ այդ գումարը սննդին վատնելով ի վերջո ցրտից ու սովից էլ մահացել։ Բայց հիմա ներկայում միևնույնն է, մենք շատ ավելի վատ վիճակում ենք, որովհետև այն ժամանակ մենք իրար պահում ենք հումանիստական, այսպես ասենք, դրդապատճառներից ելնելով, իսկ այսօր մենք մի կտոր այդ բետոնի համար պատրաստ ենք ցանկացած մեկին լափել, վերացնել եւ այլն։ Սա այն բարոյալակված իրավիճակն է, որին պետք է իշխանությունը արմատականորեն ուշադրություն դարձնի։ Ընդունում եմ ձեր հասկացումը։ Տիկին Այդա, գիտեք, ես բավականին երկար լսում էի, այս տաղավարում շատ նմանատիպ պատմություններ են եղել գյուղական պրոբլեմների հետ կապված, և մենք բոլորս քաջատեղյակ ենք, ինչ է կատարվում գյուղում, և գյուղում մարդ այլևս չի մնացել։ Այս դեպքում ես կարծում եմ, որ դարձյալ միտում եմ տեսնում նմանատիպ գյուղապետ ընտրելու, որ նմանատիպ գյուղապետները և լրիվ իսպար վերացնեն գյուղի բնակիչներին։ Տեսեք ինչ է կատարում, նա ոչ միայն պատրաստված չի որպես գյուղապետ, նա որպես մարդ անձնավորություն էլ գոյություն չունի, ինչպես կարող է նա ընտրվել գյուղապետ և ընդամենը 70 տնտեսություն ղեկավարել, երբ որևէ հեռուստատեսություն նրան հրավիրում է զրույցի, հանդիպման, նա բարոյապես իրավունք չունի մերժելու։ Սա հենց այնպես չի, հարևանական խոսակցություն չի, սա խոսակցություն էր, որ նա պարտավոր էր լինել այստեղ։ Պարոն Օհանյան, դուք ոչ մի կուսակցության պատիվ չեք բերում, ինչու եք մեզ վախացնում ձեր կուսակցությունով,
Գյուղապետ, դուք նշանակված եք, որպեսզի ծառայեք ձեր համագյուղացիներին, ընդամենը, ոչ թե ձեր շահին հետևեք, ամոթ է, խնդրում եմ ուղղակի, հանեք, շպրտեք այս թափթփուկին ձեր շարքերից եւ նմանատիպ թափթփուկներին հանեք շպրտեք։ Տիկին Թարխանյան, բացի վնասից օգուտ չի բերում դա։ Տիկին Թարխանյան, պարոն Մարոզյան, եւ եկեք հենց հիմա այն փաստաթղթային փաթեթը, որը մենք ունենք, վերլուծենք կարճ հասկանալու համար, թե բետոններից եւ որ քարակուսի համար ով կարող է պայքարել։ Այստեղ պարոն Օհանյանը մտել է դատարան հայցով, ըստ երևույթին, դե քանի որ ինքը չկա, չգիտենք, չենք իմանում, միայն ինքը հիմքը նա է, որ մարզպետարանը Արմավիրի մարզի, այդտեղ նա տեղեկանք է տվել, որ այդ տարածքը գտնվում է գյուղապետարանի հաշվե կշռում։ Հիմա այսպիսի ձեզ ասենք հետևալ քայլերը, դուք ինչ պետք է անեք։ Դատական որոշումը արդեն ինձ թվում է պետք է լինի ի օգուտ գյուղապետի, որովհետև արդեն ինքը ունի տեղեկանք, փաստաթուղթ, ինձ դատելա սեփականացրել է այդ տարածքը։ Դա կարծում եմ, ես հիմա խոսում եմ փաստերով, որովհետև դատարանը փաստերով է առաջնորդվում, ոչ թե խոսքերով։ Ներողություն, լսեք միջևեր, բոլոր գյուղապետարանի շենք շինությունները գյուղապետարանի հաշվի կշռումը։ Հասկացա, հիմա քաղաքական, այս ձեր հարցը քաղաքական հետապնդում է համարվում, որ գյուղապետը արդեն գլուխ է բարձրացրել, որ ձեր ձեռքից վերցնի հիմքերը, նա ունի։ Դուք չեք ներկայացնում փաստաթուղթ, որ դուք ունեք որևէ իրավունք այդ գույքի նկատմամբ։ Լծակներ չունեմ, որ ես հասկանալի է, բայց դե չի տալիս, ոչ էլ արևաններին, մենք դեր երկար կկարողանանք բանավիճել, խնդրում եմ ձեր տարբերակները լուծման մասնակիցներ հարգելի առաջարկ։ Քայլերը դատարանի որոշումից հետո, եթե կլինի իդեմ բողոքը կլինի դեմ ձեզ, ուրեմն դուք պետք է վճռաբեք հայցով հանդես գաք, հիմքը հանդիսանալով, որ դուք 10 տարի փաստացի տիրապետում եք տարածքին և վճարումներ եք կատարում այդ տարածքում բնակվելով։ Սա պետք է լինի, իսկ եթե չեմ կարծում, որ ձեր օգտին որոշում կլինի։ Եվ ուզում եմ պարոն Օհանյանը լսի, որ հանրապետության 2013-14 թվականի դատարական բարեփոխումների ռազմավարական ծրագրի մեջ մտնում է հենց այդ կետը, պարոն Սաֆարյան, երևի դուք տեղյակ կլինեք, մարդու իրավունքների պաշտպանումը տվյալ տեղանքի համայնքի ղեկավարի կողմից։ Այսինքն, պարոն Օհանյան, դուք պարտավոր եք այդ ծրագրի շրջանակներում ձեր գյուղացուն պաշտպանել։ Համայնքը դա բնակիչներն են, դա այդ 70 ընտանիքներն են, եւ դա ամենևին իրավունք չի տալի որևէ գյուղապետի ուղղակի ներկայացնել, թե դա պատկանում է իրեն, եւ ինքը կարող է յուրաքանչյուր այդ 70 ընտանիքից յուրաքանչյուր իրեն իրավունքները պետք է պաշտպանի, մինչեւ մարզպետարան եւ այլը եւ այլը, մարդկանց բոլորի իրավունքները, դա նա պարտավոր է որպես գյուղապետ։ Ոչ մարզպետն է խանգարը, ոչ մեկը։ Գնում է գյուղապետարանից, գնում է Բաղրամյանի ոստիկանություն, մտնում է մարզպետարան, ուրեմն գիտեք, դուք այդ ընդհանուր ասված խոսքերով ոչ օգնում եք ձեզ, ոչ էլ բացահայտում եք կոռուպցիան ձեր գյուղապետարանում, բայց հալանել են, ներողություն պարոն Սաֆարյան, ուրեմն սարը արդեն ոչնչացնում են, շլագը տանում են, ավազը տանում են, քարը տանում են, այս դա բոլորը դիտեն ձեր գործի դա։ Ներողություն, ներողություն, մեկանում եմ։ Պարոն Ավետիք, դուք դեռ չեք կարող որևէ բան արգելել։ Ես հիմա ընդամենը մի բան ձեզ կխնդրեմ։ Սրանից հետո յուրաքանչյուր նման տեսակ հայտարարություն աշխատեք ուղեկցել ապացույցներով, որը կլինի բեկանելի։ Ես հուսով եմ, որ ձեր օգնության ճիճ ասեմ, խնդրանք ասեմ, թե պարտադրանք ուղղակիորեն տեղ կհասնի։ Ուշադրությունն եմ հրավիրում բոլոր գերատեսչությունների եւ հատկապես խնդրում եմ այս հարցին անդրադառնալ Արմավիրի մարզպետը։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Եթե դուք էլ ունեք խնդիրներ, կիսաբաց լուսամուտները պատրաստ եք անգնելու ձեր կողքին, զանգահարեք ATV-ի թեժգից 060 53 17։ Կհանդիպենք, ցտեսություն։